Բարև ձեզ, սարգելի հեռուստադիտողներ, եթերում իրավունք տեղեկատու հաղորդումն է, հաղորդումը վարում է փաստաբան Ալեքսանդր Ծատինյանը։ Այսօր մեր հաղորդման ընթացքում կանադառնանք սեփականության իրավունքի մեկնաբանությանը և կպատասխանենք ձեր կողմից տրվող հարցերին։ Սեփականության իրավունքը հանդիսանում է յուրաքանչյուր պետության տնտեսության հիմքը և սեփականության իրավունքի վերաբերյալ բազմաթիվ կարգավորումներ նախատեսված բազմաթիվ իրավական ակտերով, հատկապես Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, միջազգային պայմանագրերով, նորմերով, սկզբունքներով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության այլ օրենքներով։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 3-րդ հոդվածին համապատասխան սեփականության իրավունքը հանդիսանում է անձեռնամխելի բացարձակ իրավունք, իսկ քաղաքացիական օրենսգրքի 163 հոդվածին համապատասխան սեփականության իրավունքը դա սեփականատիրոջ կողմից իրեն պատկանող գույքի նկատմամբ տիրապետման, օգտագործման և տնօրինման իրավազորությունների ամբողջությունն է։ Տիրապետման իրավազորություն ասելով հասկանում ենք, որ գույքը փաստացի գտնվում է սեփականատիրոջ տիրապետության տակ և քաղաքացիական հարաբերություններում սեփականատերը համարվում է գույքի օրինական տիրապետող։ Գույքի օրինական կամ այլ կերպ ասած տիտղոսային տիրապետող քաղաքացիական հարաբերություններում կարող են նաև հանդիսանալ ոչ սեփականատերեր անձինք, սակայն իրենց տիրապետման իրավազորության հիմքում պետք է դրվի պայմանագիր, վարչական ակտ կամ օրենք։ Եթե սեփականատերը իր գույքը վարձակալությամբ կամ պահատվությամբ հանձնում է այլ անձի, տվյալ դեպքում տվյալ քաղաքացիները, այսինքն վարձակալը կամ պահարուն հանդիսանում են գույքի օրինական տիրապետող, բնականաբար տվյալ դեպքում պայմանագրի հիման վրա, կամ օրինակ ոստիկանությունը կամ տեղական ինքնակառավարման մարմինը, եթե գույքի գտանկի դեպքում գույքի նկատմամբ իրականացում է տիրապետման իրավազորություն, ապա տվյալ տիրապետման իրավազորության հիմքում ընկած է քաղաքացիական օրենսգրքով գտանկի վերաբերյալ նախատեսված դրույթներով։ Ոչ բոլոր դեպքերում է, որ տիրապետման իրավազորության հիմքում պայմանագիրը կարող է օրինական հիմք ստեղծել, օրինակ եթե քաղաքացին պայմանագրով ձեռք է բերել անօրինական զենք զինամթերք, նա չի կարող տվյալ անօրինական զենք զինամթերքի նկատմամբ հանդիսանալ օրինական տիրապետող, կամ եթե քաղաքացին սովորական պայմաններում շուկայական հարաբերություններում ձեռք է բերել գողացված հապշտակված իր, նա նույնպես չի կարող հանդիսանալ օրինական տիրապետող տվյալ գույքի նկատմամբ։ Անօրինական տիրապետողների կապակցությամբ օրենսդիրը անհրաժեշտություն է զգացել բաժանել երկու խմբի՝ բարեխիղճ անօրինական տիրապետողների և անբարեխիղճ անօրինական տիրապետողների։ Բարեխիղճ անօրինական տիրապետողները այն անձինք են, ովքեր չգիտեն և չեն էլ կարող իմանալ, որ գույքը անօրինական հիմքերով է անցել իրենց տիրապետության տակ։ Վերնշված օրինակներում նշվեց, որ քաղաքացին անօրինական տիրապետող է հանդիսանում նաև այն դեպքում, երբ սովորական պայմաններում ձեռք է բերում գողացված հապշտակված իր։ Տվյալ դեպքում քաղաքացին հանդիսանում է բարեխիղճ անօրինական տիրապետող, քանի որ ինքը ընդհանրապես կասկած չի ունեցել, որ գույքը անօրինական հիմքերով է անցնում իր տիրապետության տակ։ Եվ նշված օրինակներում, եթե քաղաքացին իմանալով, որ ձեռք է բերում անօրինական զենք զինամթերք, ինքը գիտեր և պարտավոր է իմանալ, որ տվյալ գույքը անօրինական հիմքով է անցնում իր տիրապետության տակ։ Քաղաքացիական իրավական հարաբերություններում օրենսդիրը բարեխիղճ և անբարեխիղճ տարանջատման էական նշանակություն է տվել, քանի որ որոշ հոդվածներում անհրաժեշտ է ուսումնասիրել տվյալ քաղաքացու կամ սուբյեկտի իրավահարաբերության սուբյեկտի բարեխշտությունը կամ անբարեխշտությունը, հատկապես քաղաքացիական օրենսգրքի 187 հոդվածով ձեռբերման վաղեմության ուժով գույքի ձեռբերման դեպքում կամ 276 հոդվածով նախատեսված ուրիշի ապօրինի տիրապետումից գույքը հետ պահանջելու դեպքում կատարվող հաշվարկների դեպքում միական նշանակություն է տրվում այդ հանգամանքին։ Հաջորդ իրավազորությունը դա գույքի օգտագործման իրավազորությունն է, հարգելի հեռուստադիտողներ, օգտագործման իրավազորությունը այն իրավազորությունն է, որի միջոցով սեփականատերը գույքից ստանում է պտուղներ, եկամուտներ, ծնաճ։
Ինչպես տիրապետման իրավազորությունը, այնպես էլ օգտագործման իրավազորությունը հաճախ սեփականատիրոջ համաձայնության պայմանագրային հիմունքներով անցնում է ոչ սեփականատերեր անձանց առանց սեփականության իրավունքի փոխանցման։ Տվյալ դեպքում անհրաժեշտ է, որ օգտագործման իրավազորությունը նույնպես իրականացվի օրինական ձևով և օրենսդրության մեջ օգտագործման իրավազորության օրինական իրականացում կարելի է դիտել առաջին հերթին գույքը ըստ նշանակության օգտագործելը։ Սակայն ավելի մանրամասը պարզելու համար անհրաժեշտ է նաև պարզել, թե տվյալ գույքը սեփականության իրավունքով ում է պատկանում, այսինքն դա հանդիսանում է պետության սեփականություն, իրավաբանական անձի սեփականություն, թե քաղաքացու սեփականություն։ Եթե գույքը հանդիսանում է պետության սեփականություն, ապա տվյալ գույքը օգտագործվում է օրինական ձևով, գույքի նշանակությանը համապատասխան, ինչպես նաև տվյալ գույքի օգտագործումը պետք է բխի պետության շահերից։ Եթե գույքը հանդիսանում է իրավաբանական անձի սեփականություն, ապա տվյալ գույքի օգտագործումը պետք է համապատասխանի տվյալ իրավաբանական անձի կանոնադրական խնդիրների իրագործմանը, տվյալ իրավաբանական անձի նպատակահովվածությանը։ Եվ եթե տվյալ գույքը հանդիսանում է քաղաքացու սեփականություն, ապա գույքը պետք է օգտագործի քաղաքացու գույքային և հոգևոր պահանջմունքները բավարարելու համար։ Սեփականության իրավունքը ծագում է երկու եղանակով, ծագում է սկզբնական եղանակով և ածանցյալ եղանակով։ Սկզբնական եղանակով սեփականության իրավունքը ծագում է գույքի նկատմամբ առաջին անգամ կամ նախկին սեփականատիրոջ կամքից անկախ կամ նախկին սեփականատիրոջ կամքին հակառակ։ Որպես սկզբնական եղանակ օրենսդիրը նախատեսել է հետևյալ տեսակները. նոր ստեղծվող գույքի նկատմամբ սեփականության իրավունքի առաջացում, վերամշակված գույքի նկատմամբ սեփականության իրավունքի առաջացում, ձեռբերման վաղեմության ուժով, գտանքի դեպքում, հանրամատչելի գույքի դեպքում, գանձի դեպքում։ Նոր ստեղծված գույքի նկատմամբ սեփականության իրավունքի ծագումը տարածված եղանակ է, հարգելի հեռուստադիտողներ, քանի որ մեր առօրյայում մեր շրջապատում հաճախ ենք նկատում, որ քաղաքացիները կամ իրավահարաբերության սուբյեկտները իրենց պահանջմունքները բավարարելու համար ստեղծում են որևէ գույք և անմիջապես հանդիսանում են տվյալ գույքի սեփականատեր։ Իհարկե, պարզ հասարակ ձևով սեփականության իրավունքի ծագումը նոր ստեղծվող գույքի նկատմամբ վերաբերում է շարժական գույքին, իսկ անշարժ գույքի պարագայում դա տարբեր է, քանի որ անշարժ գույքի դեպքում գույք ստեղծողը, անշարժ գույք կառուցողը պետք է պահպանի որոշակի վավերապայմաններ, հակառակ դեպքում նա ոչ միայն տվյալ գույքի նկատմամբ սեփականատեր չի կարող հանդիսանալ, այլ նաև նրա համար տվյալ գույքի կառուցումը կարող է անբարենպաստ հետևանքներ առաջացնել։ Նույնիսկ եթե մենք մեզ ի սեփականություն պատկանող հողամասում ցանկանում ենք կառուցել որևէ անշարժ կառույց, անհրաժեշտ է, որ ի սկզբանե տվյալ հողամասի վրա կառուցումն իրականացվի համապատասխան թույլտվությամբ և որոշակի շինարական նորմերին համապատասխան, հակառակ դեպքում դա իսկապես անբարենպաստ հետևանքներ է ստեղծում, բացի դրանից անշարժ գույքի նկատմամբ սեփականության իրավունքը ծագում է ոչ թե գույք ամբողջությամբ կառուցելու պահից, այլ դրա նկատմամբ սեփականության իրավունքի պետական գրանցում իրականացնելու պահից, որը նախատեսված է քաղաքացիական օրենսգրքի 173 հոդվածով։ Վերամշակված գույքի նկատմամբ սեփականության իրավունքի ծագման համար էական նշանակությունի վերամշակված գույքի շուկայական արժեքը դա կատարվում է այն դեպքում, երբ անձի մոտ գտնվում է մեկ այլ անձին պատկանող նյութեր և նա առանց տվյալ նյութերի սեփականատիրոջ վերամշակում է և ստանում է մեկ այլ գույք իր պահանջմունքները բավարարելու համար և այդ կապակցությամբ ինքը ցուցաբերում է բարեխղճություն։ Տվյալ դեպքում, եթե վերամշակված գույքի շուկայական արժեքը գերազանցում է նյութերի շուկայական արժեքը, վերամշակողը հանդիսանում է վերամշակված գույքի սեփականատեր։ Եվ հակառակը, եթե նյութերի արժեքը էականորեն չի գերազանցում վերամշակված գույքի արժեքը, տվյալ դեպքում վերամշակված գույքի նկատմամբ սեփականության իրավունք է ձեռբերում նյութերի սեփականատերը։ Հաջորդ տեսակը վերաբերում է ձեռբերման վաղեմության ուժով գույքի նկատմամբ սեփականության իրավունքի ծագմանը և
Դա նախատեսված է քաղաքացիական օրենսգրքի 187 հոդվածով։ Քաղաքացիական օրենսգիրքը սեփականության իրավունքի առաջացման կարգ նախատեսել է հատկապես անշարժ գույքի կապակցությամբ, համապատասխան այդ հոդվածի, եթե քաղաքացին կամ իրավաբանական անձը, որը անշարժ գույքի սեփականատեր չէ, սակայն 10 տարվա ընթացքում բացահայտ բարեխիղճ ճանաչ մեջ տիրապետում, տնօրինում եւ օգտագործում է անշարժ գույքը որպես իր սեփական գույք, նա իրավունք ունի տվյալ գույքի նկատմամբ ճանաչվելու սեփականատեր։ Եթե ուշադրություն ենք դարձնում տվյալ հոդվածի, նկատում ենք մի քանի անհրաժեշտ պայմաններ, դրանց մեջ ամենակարևոր պայմաններից մեկը, ինչպես նշեցինք, բարեխղճությունն է, ամենակարևոր պայմաններից մեկն այն է, որ տվյալ գույքը օգտագործվի որպես սեփականություն, եւ նշվեց անընդհատությունը եւ օգտագործում տիրապետումը տնօրինումը։ Բարեխղճության վերաբերյալ պարզաբանում տրվեց, սեփականության որպես սեփական օգտագործելու վերաբերյալ անհրաժեշտությունը կայանում է նանում, որ քաղաքացիական հարաբերություններում հաճախ վարձակալը կամ այն անձը, որը տվյալ գույքը օգտագործել է այլ իրավազորություններով, ցանկանում է օգտագործել եւ նման հնարավորությունից օգտագործելով, նման հնարավորությունը շահագործելով, չարաշահելով ցանկանում է սեփականատեր հանդիսանալ տվյալ գույքի նկատմամբ։ Ուստի օրենսդիրը նախատեսել է այդ պայմանները եւ այդ պայմաններից որևէ մեկի բացակայությամբ քաղաքացու պահանջը կարող է մերժվել։ Հաջորդ տեսակը վերաբերում է հարամաչելի գույքին։ Հարամաչելի գույքի նկատմամբ սեփականության իրավունքը ծագում է այն դեպքում, երբ քաղաքացիները զբաղվում են հատապտուղներ հավաքելով որսորդությամբ կամ ձկնորսությամբ եւ նրանք հանդիսանում են իրենց հավաքած գույքի սեփականատը։ Իհարկե դա պետք է կատարվի թույլատրելի վայրերում, հատապտուղները պետք է հավաքվեն թույլատրելի վայրերում, ձկնորսությունը եւ որսորդությունը նույնպես պետք է կատարվեն թույլատրելի վայրերում։ Բացի դրանից, եթե խոսքը վերաբերում է որսորդությանը եւ ձկնորսությանը, ապա տվյալ քաղաքացիները նաեւ պետք է ունենան տվյալ գործնեությամբ զբաղվելու թույլտվություն։ Գտանկի վերաբերյալ դրույթները նախատեսված են քաղաքացիական օրենսգրքով, դա վերաբերում է գտնված գույքի նկատմամբ սեփականության իրավունքի առաջացմանը, որը վերաբերում է հատկապես գույք գտնողին, եթե քաղաքացին գտել է որոշակի գույք, նա պարտավոր է այդ մասին տեղեկացնել տվյալ համայնքի տեղական ինքնակառավարման մարմնին կամ ոստիկանությանը, եւ եթե 6 ամիս անցնելուց հետո տվյալ գույքի սեփականատերը ի հայտ չի գալիս, ապա քաղաքացին տվյալ գույքի նկատմամբ ձեռք է բերում սեփականության իրավունք։ Եթե 6 ամսվա ընթացքում գույքի նկատմամբ գույքի սեփականատերը ի հայտ է գալիս, ապա գույք գտնողը մասամբ է ձեռք բերում տվյալ գույքի նկատմամբ իրավունք, այսինքն նա գույքի սեփականատիրոջից իրավունք ունի պահանջելու գույքի շուկայական արժեքի 20%-ի չափով փոխհատուցում, բացի դրանից իրավունք ունի գույքի սեփականատիրոջից պահանջել իր կրած ծախսերը, որը ինքը կատարել է գույքի պահպանության համար։ Սկզբնական եղանակի վերջի տեսակը վերաբերում է գանձին։ Գանձը այն գույքն է, որը թաղված է հողով կամ մեկ այլ գույքով, որի սեփականատերը հայտնի չէ, եւ տվյալ գույքը իրենից ներկայացնում է արժեթուղթ, դրամ կամ այլ թանկարժեք իր։ Տվյալ դեպքում գանձի նկատմամբ սեփականատեր հանդիսանում է այն անձը, ով գտել է տվյալ գանձը, եթե տվյալ գանձ գտնողը գանձը գտել է իրեն պատկանող հողամասում, այսինքն տվյալ հողամասը հանդիսանում է սեփականությունը, եթե գանձ գտնողը գանձը գտել է մեկ այլ անձի սեփականության սեփական հողամասում, ապա գանձը բաժանվում է հավասարապես գանձ գտնողի եւ հողամասի սեփականատիրոջ միջև։ Եթե գտնված գանձը իրենից ներկայացնում է պատմամշակութային արժեք ներկայացնող գույք, ապա դա հանդիսանում է պետության սեփականությունը, տվյալ դեպքում պետությունը պարտավոր է գանձ գտնողին հատուցել գանձի շուկայական արժեքի 50%-ի չափով։ Ածանցյալ եղանակով սեփականության իրավունքը ծագում է սեփականատիրոջ համաձայնությամբ, դա վերաբերում է գույքի օտարման պայմանագրերին։ Գույքի օտարման պայմանագրեր կարող են հանդիսանալ նվիրատվության պայմանագիրը, փոխանակության պայմանագիրը, ցմա կամ մշտական ռենտայի պայմանագիրը։
Սեփականության իրավունքը անժամկետ իրավունք է, հատկապես դադարում է սեփականատիրոջ համաձայնությամբ, սակայն օրենսդիրը նախատեսել է որոշակի դեպքեր, որի ժամանակ սեփականատերը սեփականության իրավունքը սեփականատիրոջ մոտ դադարում է առանց իր համաձայնության։ Եթե սեփականատիրոջ սեփականատերը չի կատարի իր պարտականությունները, ապա իր պարտականությունները չկատարելու հիմքով կարող է բռնագանձում տարածվել իրեն պատկանող գույքի նկատմամբ։ Առանց սեփականատիրոջ համաձայնության սեփականատիրոջ իրավունքները դադարում են այն դեպքում, երբ սեփականատիրոջը պատկանում է այնպիսի գույք, որը օրենքով չի կարող իրեն պատկանել։ Եթե սեփականատիրոջ պատկանում է պատմամշակութային արժեք ներկայացնող գույք, այսինքն սեփականության իրավունքով ունի նման գույք, և տվյալ գույքը նա պահում է ոչ պատշաճ վիճակում, ապա նույն ձևով նրա սեփականության իրավունքը կարող է դադարել։ Եթե սեփականատերը քաղաքացի է, ապա նրա սեփականության իրավունքը կարող է դադարել այն դեպքում, երբ դատարանի վճռով տվյալ իրավաբանական անձը վերակազմակերպվում կամ լուծարվում է։ Հարգելի հեռուստադիտողներ, սեփականության իրավունքի վերաբերյալ մենք ինչպես այս հաղորդաշարում, այնպես էլ հետագա հաղորդաշարում մենք կանադառնանք նաև սեփականության իրավունքի մնացած թեմաներին, հատկապես ընդհանուր սեփականության իրավունքին, սեփականության իրավունքի օբյեկտներին, ինչպես նաև սեփականության իրավունքի պաշտպանությանը։ Այսօր մեկնաբանության առումով սահմանափակում ենք, դա կշարունակենք հաջորդ թեմաներին, և ցանկանում ենք հաղորդման վերջին անդրադառնալ ձեր կողմից տրված մի քանի հարցերի, դրանցից մեկը վերաբերում է համատիրությունների կողմից ներկայացվող գումարի բռնագանձման պահանջներին, նման հարցեր մի քանի անգամ մեզ տրվել են, և քաղաքացիները մտահոգություն ունեն, որ արդյոք համատիրությունը իրավունք ունի առանց գրավոր պայմանագրի առկայության հայց ներկայացնելու բազմաբնակարան շենքի բնակիչների դեմ։ Նշեմ, որ բազմաբնակարան շենքի բնակիչները որպես շենքի բնակարանի նաև համասեփականատեր պարտականություն ունեն շենքի ընդհանուր գույքի օգտագործման վերաբերյալ, պահպանության վերաբերյալ որոշակի գործողություններ կատարելու։ Սակայն դա միանշանակ չէ, և եթե տվյալ դեպքում մենք գործ ունենք համատիրության հետ, ապա համատիրության ծառայությունների մատուցումը պետք է լինի որոշակի։ Իմ կարծիքով համատիրության և բազմաբնակարան շենքի բնակչի մեջ պետք է լինի գրավոր պայմանագիր, քանի որ նման դեպքում մենք խոսում ենք ծառայությունների մատուցման մասին, և քաղաքացիական օրենսգրքի 777 հոդվածը հստակ նշում է, որ ծառայությունների մատուցման պայմանագիրը կնքվում է գրավոր ձևով։ Ուստի, եթե տվյալ պայմանագրով նախատեսվում է գրավոր ձև պահանջող գործարք, ապա դա չի կարող պարտավորություններ նախատեսել, պարտավորություններ առաջացնել առանց տվյալ պայմանագրի։ Նման հանգամանք հաստատվում է այլ հոդվածներով, հատկապես նաև քաղաքացիական օրենսգրքի 298 հոդվածով, որտեղ նշվում է, որ գրավոր ձև պահանջող գործարքները հաստատվում են միայն գրավոր ապացույցներով, և տվյալ դեպքում նման իրավահարաբերության կապակցությամբ պետք է հաստատվի, թե կոնկրետ ինչ ծառայություն է մատուցվել և քաղաքացին ինչ ծառայություն է ստացել։ Կոնկրետ դատական պրակտիկայում առնչվել ենք նման գործերի հետ, նույնիսկ հաճախ նման գործերը առաջացյալի դատարանում բավարարվել է նմանատիպ պահանջեր, սակայն վերաքննիչ դատարանի որոշումներով հաստատվել է, որ եթե չկա գրավոր պայմանագիր, ապա չկա նաև պարտավորություն, և նման պահանջները մերժվել են։ Ուստի անհրաժեշտ է, որ իսկապես նման իրավահարաբերություններում կատարվի որոշակի կոնկրետացում, և յուրաքանչյուր կողմ իմանա իր իրավունքները և պարտականությունները։ Հաջորդ հարցը վերաբերում է պարտավորությունների փոփոխություններին, դադարմանը։ Ուրեմն հարցի պատասխանը փաստորեն տրվում է հետևյալ ձևով, նմանատիպ հարցերի վերաբերյալ մենք տալիս ենք ամբողջական պատասխաններ, և
քաղաքացիները կարող են իրենց հարցի պատասխանը ստանալ մեր կողմից այդ ամբողջական տրված պատասխանից, այսինքն քաղաքացիները հաճախ են հարցեր տրում, որ եթե իրենց միջև նախկինում եղել է այլ պարտավորություն, օրինակ մեքենայի առուվաճարկի կամ միմյանց հետ բիզնես իրականացնելու կամ մեկ այլ, օրինակ վարձակալությունից ծակած պարտավորություն, որը հետագայում իրենց մեջ վերածվում այլ պարտավորության եւ այդ կապակցությամբ կնքվում է օրինակ գրավոր պայմանագիր եւ պարտապանը, որը մյուս կողմին դրամ է պարտ, տալիս է պարտավորագիր եւ հաճախ են նման հարցեր հնչեցնում, եթե ես մյուս կողմից դրամ չեմ վերցրել, արդյոք իմ կողմից տրված պարտավորագիրը իրավաբանական ուժ ունի։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկապես իրավաբանական ուժ ունի, որովհետև քաղաքացիական օրենսգրքի 27-րդ գլխով որպես պարտավորության դադարեցում նախատեսված է նորացումը, այսինքն նորացումը նախատեսված է որպես պարտավորության դադարման տեսակ, եւ նման դրույթի համապատասխան քաղաքացիները կարող են իրենց մեջ գոյություն ունեցող իրավահարաբերությունը դադարեցնել, այն նորացնել եւ տվյալ գործարքին տալ նորացված ձև։ Տվյալ դեպքում, եթե դուք դադարեցնում եք նախկինում գոյություն ունեցող գործարքը եւ կնքում եք մեկ այլ գործարք, ապա դուք պետք է խոսեք միայն նորացված գործարքից, եւ եթե տվյալ պարտավորություն դադարեցվել է, ապա անհրաժեշտություն չկա, նաեւ դա իրավաբանական ուժ չունի, թե նախկինում ինչ գործարք է կնքվել։ Եվ վերջին հարցը, հարգելի հեռուստադիտողներ, էլի մի քանի հարցեր տրվել են ինտերնետային մոդեմների տրամադրմանը, որովհետև հաճախակի է պարզվում, որ ինտերնետ ծառայություն մատուցող կազմակերպությունները ժամկետային պայմանագիր կնքելով, մոդեմ տրամադրելով ոչ պաշտպան ծառայություն են մատուցում, եւ քաղաքացիները հաճախ խուճապի են մատնում, որովհետեւ չեն կարողանում ապահովել, որ իսկապես իրենք ստանում են ոչ պաշտպան ծառայություն։ Հարգելի քաղաքացիներ, նման դեպքում անհրաժեշտ է, որ ձեր գործողությունների վերաբերյալ դուք ունենաք որոշակի ապացույցներ, այսինքն առաջին հերթին անհրաժեշտ է, որ տվյալ ինտերնետ ծառայություն մատուցող կազմակերպությանը դուք ուղարկեք գրավոր դիմում, որի միջոցով պահանջեք, որ տվյալ պայմանագիրը կամ փոփոխվի, կամ դադարի, եւ տեղեկացնեք, որ դուք ծառայություն չեք ստանում կամ ոչ պաշտպան ծառայություն եք ստանում։ Եթե դուք նման գործողություններ չձեռնարկեք եւ պայմանագիրը իր հունով շարունակվի, ապա դա ձեր համար անբարենպաստ հետևանքներ է առաջացնում, որովհետեւ դուք այդ պայմանագրի հիման վրա դրան վճարելու պարտականություն ունեք եւ չեք կարողանալու հետագայում ապահովել, որ դուք ստացել եք ոչ պաշտպան ծառայություն։ Քաղաքացիական օրենսգիրքը նախատեսել է պարտավորությունների փոփոխման եւ դադարման կարգ, եւ նույնիսկ եթե ձեր դիմումների հիման վրա ինտերնետ ծառայությունը չի բարելավում եւ տվյալ հարցը չի կարգանում, դուք իրավունք ունեք հայց ներկայացնել դատան նման պահանջով։ Իհարկե նման դեպքերում խոսքը գնում է փոքր գումարների դեպքում եւ հաճախակի քաղաքացիները չեն ցանկանում դատական ծախսեր կատարել, բայց այսօր Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը հնարավորություն է տալիս, որ նույնիսկ փոքր գումարների հայցի դեպքում քաղաքացին կրի դատական ծախսեր, որի մեջ մտնում է պետտուրքի գումար, փաստաբանական ծառայության գումար եւ տվյալ գումարը բռնականցել մեղավոր կողմից։ Այսինքն նման դեպքում, եթե կան ապացույցներ, որ իսկապես ոչ պաշտպան ծառայություն է մատուցել, դուք տվյալ հարցից մեկ հուսափի եւ կարող եք դիմել դատական պաշտպանության։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, եթե մինչեւ մյուս հաղորդումը դուք կունենաք հարցեր, ապա ձեր հարցերը կարող եք ուղղել իմ էլեկտրոնային փոստի հասցեով zatinyan79@mail.ru կամ փոստի հասցեով Ալավերդի քաղաք, Թումանյան փողոց փաստաբանական ծառայություն, կամ դուք կարող եք ձեր հարցերը ուղարկել հեռուստաընկերություն։ Մենք կաշխատենք պատասխանել ձեր հարցերին։ Շնորհակալություն, հաջողություն։